Գեգամ Նազարյանը Հայաստան դաշինքը թողեց եւ պատգամավոր է ազգային ժողովի, ինչպես գիտեք, ու առաջարկում է պատգամավորներին վարկապետած անձանց տեխնացու չգրանցել։ Էլի պատասխանը նույնն է, իհարկե, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործը չէ քաղաքական ուժերի եւ պատգամավորների կամ ոչ պատգամավորների քաղաքական հայտարարությունների որակի մեջ խորանալը։ Մեր քաղաքական հայտարարությունը քաղաքական պատասխան ստանա եւ տարբեր տեղերից ստանում է։ Իհարկե հիմնական պատասխանողը քաղաքացիական պայմանագիրն է, բայց ինչ որ է հասկանալի է, չէ՞, իսկ եթե այդ հայտարարությունների մեջ վարչական իրավախախտում կամ քրեական հանցագործության էլեմենտներ կա, մերժել ցեղասպանությունը, то եսիմ թշնամանք հրահրել այս կամ այն խմբի դեմ, մահվան, ոչնչացման, գույքային վնասի, մարմնական վնասվածք պատճառելու կոչեր, բաներ, հա, այդտեղ էլի Վահագն Հովակիմյանը կապ չունի եւ ինքը չպետք է միջամտի, ինքը չի կարող դադարեցնել տեխնացու լինելու իրավունքը։ Այդտեղ պետք է պետական մնացած մարմինները զբաղվեն, պարզապես Գեգամ Նազարյանի հարցը ուրիշ մտքերի հանգեցրեց ինձ, էլի, այն մտքին, ինչ բազմիցս ասել ենք, էլի, թե օրինակի համար ենթադրենք պատգամավորին վարկաբեկած, պատգամավորի վարկը տերը, ասենք շիշը շպրտել է բանի վրա, ինչ էր անունը, Սեյրան Օհանյանը շիշ էր շպրտում, հիշում եք այդ կադրերը, Սեյրան Օհանյանը իր եւ Հայաստան դաշինքի որոշմամբ որոշել է չառաջադրվել, ինչ-որ բան կա ստեղ, էլի, ուզում ենք հասկանալ ինչ հաշիվ է։ Ենթադրենք այդպիսի պատգամավորները, քանի որ վարկաբեկել են պատգամավորի բարի համբավը, չգիտեմ այդ ինչ բան է, մի քիչ, բայց թե տերմինը կա օգտագործում ենք, էլի, բարի համբավը, ինչ կլինի, որ իրանք չգրանցվեն։ Այստեղ հարց է առաջանում, իհարկե պարոն Նազարյանին չի ուղղված հարցս, ուղղված է իշխանություններին, թե բա կներեք, այս մտքերը որ ծագում են, այդ բանը շիշ շպրտելն է վատ, թե ապօրինի գույքի տեր լինելը, կեղծ տեղեկանքով առաջադրված նախագահի պաշտոն զբաղեցրած լինելը, մարտի 1-ի գլխավոր մեղավոր լինելը, բայց այդ դեպքերում ինչի այդ հարցը չի ծագում, թե էլի ինչ գործ ունի Քոչարյան Ռոբերտը օրինակի համար, եւ էլի մի քանի 100 հոգի լինեն պատգամավորի տեխնացու։ Իհարկե այստեղ բոլորը պիտի շնորհակալություն հայտնեն պարոն Փաշինյանին, որը ծայրահեղ, բարեգութ եւ կամեցող անձնավորություն է մեր հաշվին, իհարկե։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։